Կարոտը սերն է, հավատին գրկած։ Լաց է շոլալում հույսին փաթաթված։ Սերը աղերսում ամեն լուսաբաց ու գիշերները մնում է քաղցած այդ նույն հավատքով։ Կարոտը հույսն է, որ ամեն գիշեր կարոտում ես սիրով քո երասներին ու քուն ես մտնում հավատքը մտքիդ և այնտեղ բազում երազներ տեսնում հավատքը գրկած։ Կարոտը գիժ է, մեզ նման խենթուկ, խենթություններով է իր օրը լցնում, ստիպում է մեզ կարոտել խելար ու փաթաթվում է սրտին ամպեկան առանց կանգ առնել։ Իսկ իրականում կյանքը դժոխք է, առանց կարոտի ապրելը զուր է։ Դժոխ կդառնար, եթե կարոտը մեր կողքին մնար, ոչ հույս կար այնտեղ, ոչ հավատ, ոչ սեր, միայն հոգսեր այնտեղ ստեղծել մարդն այս ապիկար։ Կարոտը հիմքն է իրական կյանքի, նույնիսկ փորձություն, թե ով կհաղթի։ Եթե չլիներ կարոտը խելար, մարդը կդառնար խենթ ու խելագար առանց կարոտել։ Կարոտը բույրն է մեր կարոտների, ինչքան մեզանից նա հեռու լինի, մենք կկարոտենք կարոտին խելար։ Ու փորձությունը մեր մարդ տեսակի անմիտ կդառնար, եթե հեռանար։ Կարոտը սերն է մեզանից հեռու, սեր է շուլալում հոգիներին լուր, լուր է, չի խոսում կարոտը խելար, միայն հերվից է ականջին լսվում ձայնն այդ խելագար։